Լավագույն տղերքը հեռանում են, գնում են, փրկելով մեր անունը, մեր պատիվը, մեր սուրբ հողը։ Գնում են նրանք, որ հավերժանան, գնում են նրանք հավերժի ճամփորդներ դարձած։ Դու անմահ ես, հերոս, ու մինչև այդ մեզ ծանոթ Ռոբերտ անունը դարձավ համայն աշխարհի հայության պաշտելի հերոսներից մեկը։ Եվ շատ ու շատ չանցած բազում հայորդիներ կնքվեցին հենց քո անունով, Ռոբերտ։ Այսպես ծնվում են անհատականությունները, ծնվում են որպես ջահ, ապրում որպես լուսատու ու չեն հեռանում, դառնալով ազգի պարծանքն ու անձնագիրը։ Վշտակից ենք մեր բոլոր զոհվածների ընտանիքներին ու հարազատներին։ Կոչ ենք անում սերունդներին մշտապես վառ պահել նրանց հիշատակը, հավերժ փառք մեր հերոսներին։ Փառք ու պատիվ քեզ, հերոս, եթե հայ ես, ուրեմն զինվոր ես, անկախ նրանից սուր է ձեռքիդ խաչ թե գրիչ։ Այսօր առանձնահատուկ հպարտությամբ հիշում ենք նրանց, ովքեր պաշտպանել ու պաշտպանում են խաչազորությունը, ազատությունն ու անկախությունը, ովքեր արժանապատվորեն են կատարում զինվորականի պարտքը, ովքեր հավատարիմ են զինվորական երդման ու խղճին։ Այսօր վերստին խոնարհվում ենք մեր հերոսների հիշատակի առջև, ովքեր առանց վարանելու իրենց կյանքը զոհաբերեցին հանուն անվտանգ և ապահով հայրենիքի։ Այսօր մենք հպարտությամբ ենք հիշում այն քաջ տղաներին, ովքեր իրենց վրա վերցրին այդ հարվածը։ Այսօր, այս սրբազան օրը մեր պարտքն ու գլուխն ենք խոնարհել հերոսների հիշատակի առջև, ովքեր իրենց կյանքի գնով մեզ կյանք և ազատություն տվեցին։ Հավերժ փառք Հայաստանի Հանրապետության Մարտակերտի թիվ 116 հենակետի 2016 թվականին մղվող մարտերում զոհված մեր բոլոր հերոսներին, ի դեմս Ռոբերտ Աբաջյանի, Քյարամ Սլոյանի, Անդրանիկ Զոհրաբյանի և նրանց հրամանատար Արմենակ Ուրֆանյանի։ Շնորհակալություն։